Հյուսիսային Կորեան Միացյալ Նահանգների զորավարժությունների ֆոնին հերթական բալիստիկ հրթիռն է արձակել, այն ընկել է Ճապոնիայի տնտեսական գոտում Հոկայդո կղզուց արևմուտք, հայտարարել է Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան։ Նրա խոսքով թռիչքի նոր հետագծի դեպքում հրթիռը կարող էր անցնել մոտ 15,000 կիլոմետր ու հասնել Միացյալ Նահանգներ։ Ես ևս մեկ անգամ վճռականորեն հայտարարում եմ, որ դա բացարձակապես անընդունելի է, հայտարարել է Կիսիդան։